Ստիկնայք եւ պարոնայք, ելույթի համար խոսքը տրվում է Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկի նախագահ Մարտին Գալստյանին։ Հայաստանի Հանրապետության Մեծարգու նախագահ, Մեծարգու վարչապետ, Ազգային ժողովի Մեծարգու նախագահ, Ազգային ժողովի եւ կառավարության հարգելի գործընկերներ, սիրելի հյուրեր։ Ինձ համար մեծ պատիվ է այսօր ներկա գտնվել Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրում, որպես կենտրոնական բանկի ղեկավար խորապես երախտապարտ եմ նշանակալի այս իրադարձությունը, մեր ազգային արժույթի դրամի 30-ամյակը միասին արժևորելու եւ տոնելու հնարավորության համար։ Վերջին մի քանի ամիսներին Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկը մի շարք միջոցառումներ է կազմակերպել, նվիրված Հայաստանի Հանրապետության դրամի 30-ամյակին եւ այն ամենին, ինչ մեր արժույթը ներկայացնում է Հայաստանի Հանրապետության եւ նրա քաղաքացիների համար։ Վերհիշելով մեր անցյալը, մեր ժառանգությունը եւ անցած ճանապարհը, հիրավի շատ բան ունենք նշելու եւ հպարտանալու։ Հայկական դրամը մեր պետական եւ ազգային կարեւորագույն խորհրդանիշներից մեկն է։ 1993 թվականի նոյեմբերի 22-ին շատ ծանր պայմաններում այն շրջանառության մեջ դրվեց Հայաստանի Հանրապետության տարածքում։ Դրամն իր պատմական փորձառությամբ բարդ ճանապարհ է անցել։ Մեր ազգային արժույթը բախվել է հիպերինֆլացիայի եւ հաղթահարել բազում ճգնաժամային իրավիճակներ։ Այդուհանդերձ այն կանգուն է եւ ըստ էության վերածվել է ազգային խորհրդանիշի։ Շնորհակալություն։ Ելույթի համար խոսքը տրվում է Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանին։ Հայաստանի Հանրապետության Մեծարգու Վարչապետ, Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի Մեծարգու Նախագահ, Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկի Հարգարժան Նախագահ, Հայաստանի Հանրապետության Կառավարության հարգելի անդամներ, հարգելի հյուրեր, ֆինանսական համակարգի հարգարժան ներկայացուցիչներ, տիկնակ եւ պարոնակ։ Այսօրվա մեր այս հավաքը նվիրված է Հայաստանի Հանրապետության դրամի 30-ամյակին։ Ես այն մարդկանցից եմ, որ անձամբ մասնակցություն եմ ունեցել բոլոր այն որոշումներին, որոնք կապված են եղել Հայաստանի Հանրապետության դրամի ներդրմանը։ Այդ ժամանակ ես հանդիսանում էի կառավարության անդամ, բացի դա կառավարության նախագահության անդամ։ Այդպիսիներ 90-ականների Հայաստանի Հանրապետության կառավարման համակարգը։ Նաև որպես քաղաքային իշխանության ղեկավար անմիջական մասնակցություն ունեի այն բոլոր գործընթացներին, որոնք կապված են նոյեմբերի 22-ին հայկական դրամի ներդրմանը։ Իմ հիշողությունների մեջ այդ ամենը կա։ Հավատացնում եմ ձեզ, որ ինքը բարդագույն գործընթաց էր, բոլորիս համար նոր, եւ ընդհանրապես այն, ինչ որ կատարվում էր 91 թվականի անկախությունից հետո, բոլորիս համար էր նոր, յուրահատուկ։ Մենք ընդհանուր պատկերացում ունենք, ինչ է նշանակում ապրել ինքնիշխան որպես պետություն, չունենալով ոչինչ, առավելևս ֆինանսական համակարգ։ Եվ մենք 91 թվականից հետո այդ բոլոր ինստիտուտները պետք է ստեղծեինք, եւ այդ ինստիտուտներից ամենակարևորը հենց ֆինանսական որպես ինստիտուտ կենտրոնական բանկն էր, որը որպես այդպիսին արդեն օրեսդրության համաձայն գոյություն ուներ։ Եվ ասեմ ձեզ, սկզբից չէինք էլ հավատում, որ այս դրամը երկար կյանք կունենա։ Մեզ գաղտնիք չի, որ ասում եմ, այդպես էր։ Մի կարևոր հանգամանք էր կա, որի մասին քիչ ենք խոսում կամ չենք հիշում։ Մենք իհարկե որպես անկախ պետություն, նաև հայտնելով այն հանգամանքի հիման վրա, որ անկախության հռչակագրում հատուկ 8-րդ կետում ամրագրված այսպիսի բովանդակություն կար, Հայաստանի Հանրապետությունը սեփականության բազմազերության հիման վրա որոշում է իր տնտեսական սուբյեկտները եւ կարգը, հիմնում սեփական դրամ, ազգային բանկ, ֆինանսավարկային համակարգ, հարկային եւ մաքսային ծառայություններ։ Այսինքն սա ուղենիշ էր, որով մենք առաջնորդվում էինք, եւ մինչեւ դրամի ներդրումը գտնում էինք խորհրդային միության, հետո ռուսական ռուբլու շրջանառության կամ ֆինանսական այդ համակարգի մեջ։
Բայց այնպես ստացվեց, որ մենք ստիպված այդ գործընթացները արագացրեցինք։ Եվ եթե կար սկզբնական շրջանում որոշակի անորոշություններ կամ որոշակի դժվարություններ եւ նույնիսկ անհաղթահարելի որոշակի խնդիրներ կապված եղել դրա հետ։ Բայց բոլոր դեպքերում դրամը ներդրվեց, սկսեց իր գործը անել, մենք սովորեցինք դրան եւ հավատացնում եմ ձեզ, որ մեր պետական ինստիտուտների կայացման առումով այն համակարգը, որի մեջ նաեւ ինքը դրամն է մտնում, եսի նկատում եմ կենտրոնական բանկ եւ ֆինանսական իրապես կայացած համակարգ է։ Այդտեղ կար մի երկրորդ հանգամանք, որը անպայման ես ուզում եմ շեշտել, դա պայմանավորված էր նաև նրանով, որի սկզբանե Հայաստանի իշխանությունները որոշում ընդունեցին, որ կենտրոնական բանկ ինքը պետք է լինի ինքնուրույն մարմին։ Ես նաև հիշում եմ այդ բանավեճը, որ կար կառավարության ու կենտրոնական բանկի միջև, եւ այդ բանավեճը տեղի էր ունենում գերագույն խորհրդի քննարկումների ժամանակ։ Բայց ի վերջո բանկային համակարգի պատասխանատուների նաև պնդումների արդյունքում մենք ունեցանք այն ճիշտ մոտեցումը, որով հնարավորություն տրվեց Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկին գործել անկախ։ Եվ մինչ հիմա մենք եթե հաջողություններ ենք ունեցել, եւ եթե մենք իրապես կարողացել ենք ֆինանսական համակարգը կայունացնել, շնորհիվ նաեւ նրա, որ իսկապես Հայաստանի Հանրապետությունում կենտրոնական բանկը անկախ է։ Եվ այսօր էլ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր տնտեսական գործունեության մեջ կենտրոնական բանկի գործնեության միջամտություն չի ցուցաբերում։ Ես կարծում եմ, այս ավանդույթը մենք կշարունակենք, որովհետև իրականում մեր երկրի տնտեսական եւ ֆինանսական կայունությունը եւ երաշխիքը պայմանավորված է նրանով, թե ինչքանով կառավարություն եւ կենտրոնական բանկ այս համագործակցությունը կշարունակվի նույն տրամաբանության մեջ։ Ցանկացած անկախ պետություն, ցանկացած պետություն իր արժույթը ունի եւ իր արժույթը ունեցել է։ Երբ որ տեսնում եք հայոց պատմությունը, մենք հպարտանում ենք նրանով եւ նաեւ ներկայացնում ենք որպես հնություն մեծ հայքի դրամները, որպես լավագույն նմուշ նրա, որ մենք որպես պետականություն գործելով դեռևս մեր թվարկությունից առաջ եւ մեր թվարկության առաջին տարիներին որպես մեծ հայք պետություն ունեցել ենք մեր դրամամիջոցները։ Տնտեսական կյանքում առանց դրամական միջոցի, առանց արժույթի իրականում կյանք չկա։ Մարդիկ տարբեր ժամանակներում տարբեր վճարամիջոցներ են օգտագործել եւ ի վերջո եկել են նրան, որ ամենահարմարը հենց դա է՝ դրամը կամ փողը։ Ինչու եմ սա ասում, որովհետեւ մեր ցանկություններից մեկը, նաեւ այդ ժամանակվա մոտեցումներից մեկը եղել էր, որ իսկապես ունենալ դրամ, որը կսպասարկի մեր տնտեսությանը, որը վստահություն կներշնչի ոչ միայն տնտեսության մասնակիցների եւ քաղաքացիների մոտ, եւ իրականում ինքը կսպասարկի այն մեր պահանջները, որ մենք իրեն առջև դնում ենք։ Եվ տեսեք, երկու օղակներ՝ գործադիր, օրեսդիր, այս երկու օղակների համագործակցության արդյունքում է այն իրավիճակը, որ հիմա մենք ունենք։ Ուրեմն շնորհակալություն հայտնել նաև և կենտրոնական բանկին, և ֆինանսական համակարգի ներկայացուցիչներին, և 30 տարվա ընթացքում այս համակարգում գործող մասնավոր և պետական բոլոր կազմակերպություններին, ովքեր կարողացել են այս դժվարությունները հաղթահարելով ի վերջո հասնել դրան, ինչի մենք ունենք։ Կայուն դրամ, եկեք իսկապես նաև հպարտանանք դրանով։ Շնորհավորում եմ բոլորիս այս խորհրդանշական օրվա կապակցությամբ, մաղթում եմ բոլորիս այստեղ նստածներից հաջողություններ, կամք, ձգտումներ և վստահություն հայտնում, որ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության կառավարության, ազգային ժողովի և կառավարման մյուս օղակների օգնությամբ իսկապես կհասցնի այն ճանապարհին, որ նախագծված է, որը կոնկրետ ամրագրված է մի փաստաթղթում, որ կոչվում է 2021-2026 թվականի ծրագիր, որի իրականացումը մեր բոլորիս գերնպատակն է։ Բոլորիս մաղթում եմ հաջողություններ, շնորհակալություն։